այդ հարցը փակված է։ Որքան էլ Հայաստանի իշխանությունները պնդում են, թե ադրբեջանցիների վերադարձի հարց օրակարգում չկա ու չի էլ լինելու, Բաքվում անցել են Հայաստանի նկատմամբ իրենց հավակնությունների գիտաիրավական հիմքերի ձևակերպմանը։ Ադրբեջանի կառավարության ֆինանսավորմամբ երկօրյա առաջին միջազգային համաժողովն են կազմակերպել Բաքվի պետական համալսարանն ու այսպես կոչված Արևմտյան Ադրբեջանի համայնք կազմակերպությունները։ Միջոցառումն էլ վերնագրել են Արևմտյան Ադրբեջան ազգային գաղափարի նոր փուլ։ Ադրբեջանական լրատվամիջոցներում թեման լայնորեն լուսաբանվել է պետական հեռուստաալիքներից մինչև կայքեր, ռադիոներ։ Այսպես կոչված Արևմտյան Ադրբեջանի համայնքի նախագահն էլ լրագրողների հետ զրույցում պնդել է վերադարձի գաղափարը Ադրբեջանի երկարաժամկետ ռազմավարական նպատակներից է։ После 44-дневной Отечественной войны возвращение на исторические земли стало для нас национальной идеей. Հայաստանի նկատմամբ ակնհայտ պահանջատիրական նկրտումներով այս կազմակերպության նախագահը հայտարարել է, թե իրենց կառույցն արդեն իսկ 120 նամակ է ուղարկել միջազգային տարբեր կազմակերպությունների ու դրանց ղեկավարներին։ Միջոցառման ժամանակ շուրջ 100 զեկույց է ներկայացվել, որոնցում փորձել են այսպես կոչված վերադարձի հայեցակարգը տեղավորել պատմական արդարության համատեքստում։ Հայաստանի սուվերեն տարածքը քննարկումներից մեկի վերնագրում բացահայտորեն կոչվել է կանաչ հայրենիք։ Այն, որ Արևմտյան Ադրբեջանի համայնքը ֆինանսավորվում է հենց Ադրբեջանի ղեկավարության կողմից փաստ է։ Բացի այդ, ադրբեջանական լրատվամիջոցներն էլ իրենց հրապարակումներում ընդգծում են երկօրյա միջոցառումը կազմակերպվել է Իլհամ Ալիևի կողմից սահմանված վերադարձի հայեցակարգի իրագործման շրջանակում։ Համաժողովի մասնակիցների ու ելույթ ունեցողների կազմը միայն ցույց է տալիս, որ միջոցառումը կազմակերպվել է պետական մակարդակով պետական հայեցակարգի շրջանակում։ Միջոցառման մասնակիցների թվում եղել են Ադրբեջանի խորհրդարանի ղեկավար կազմի ներկայացուցիչներ, պատգամավորներ, Գիտության կրթության նախարարության բարձրաստիճան պաշտոնյաներ, ինչպես նաև Գիտությունների ակադեմիայի առաջատար բուհերի ղեկավարությունը։ Ավելին, միջոցառմանը հատուկ հրավիրված է եղել նաև Թուրքիայի խորհրդարանի ներկայացուցիչ թուրք-ադրբեջանական բարեկամության խմբի նախագահ Շամիլ Այրմը, որը իր ելույթում բացահայտորեն աջակցել է Բաքվի ծավալապաշտական նկրտումներին, հայտարարելով, թե Հայաստանի դեմ ուղղված այս պահանջը ողջ թուրքական աշխարհի ընդհանուր խղճի հարցն է։ Ես պաշտոնապես հայտարարում եմ, չի եղել, չկա Հայաստան-Ադրբեջան հարաբերությունների օրակարգում, չի եղել, չկա եւ չի լինելու այդպիսի հարց։ Որքան էլ որ Փաշինյանը պնդում է, թե վերադարձի հարցը բանակցությունների օրակարգում չէ, ակնհայտ է, որ այն Ալիևի օրակարգում է ու Բաքվում այսօր հիմքեր են դնում, եթե ոչ այսօր, ապա ապագայում իրենց համար ռազմավարական համարվող այս ծրագիրը իրականացնելու համար։ Իսկ Հայաստանում մտահոգ են, ինչ անել, որ մի օր սա էլ սահմանադրության փոփոխության պես խաղաղության նախապայման չդառնա։